Բարի ողջույն սիրելի հայունակիցներ։ Շարունակում ենք հոգևոր զրույց մեր հաղորդաշարը։ Այսօր եկեք խոսենք մարդու տեղն ու դերը հասարակարգության մեջ։ Հարց է դրվել՝ կարող է պատահի մի օր, աստված մինոր մարդ ստեղծի։ Հաշվի առնելով ջրահեղը հոսո հիաստապությունը մարդ արարածից նրա մեծավոր լինելը ըստ աստվածաբանության դեเวลների ես չեմ կարծում որ աստված պիտի նոր մարդկություն ստեղծի մի գույց է ում ամբողջ դիեզերքում ինքը ինչ որ այլ առիջակորցություններ անի հնարավոր է դավի են աստված գիտի բայց ինչ վերաբերում է ես մարդկանց ապա մենք պիտի գիտակցենք մեկ կարևոր բան աշխարհի ցեղ ցորցությունից հետո արարումից հետո ամենավերջում 6-րդ <coughs> օրը մարդun ստեղծեց աստված եւ համարեց արարչագործության ավարտը սկսվեց 7-րդ օրը որ, որ հանգիստ էր ասո աստված այլևս չէր արարում և մարդուն ինքը անվանեց սրակ առաջագործության այսինքն առաջագործության գագաթը ինչու է ինքը համարում մարդ արարածին բսակ առաջագործության սկզբից դերը ստեղծում է երկինքը ան տեսանելի աշխարհը ողքեվոր աշխարհը հրեշտակներին որոնք հոգեհեն էյակեն ապա ստեղծում է երկիրը նյութական աշխարհը ֆիզիկական տեսանելի մոլորակներ, աստղեր, ջրեղեններ, ծառեր, թռչուններ, կենդանիներ, սողուններ եւ ամենավերջում մարդ արարածին, որին կարկեց դեր եւ իշխան այս նյութական աշխարհի վրա մարդը՝ իր տարբերություն հերշտակների եւ հոգեհեն և մարնեղեն եյակեր։ Կրկնակի բախկացուցիչ տարելից էր, կարոցված կամ ստեղծված մարդ արարածը։ Եթե հրեշտակը պիտի զններ աստուն եւ աստվածածներ իր հոգին դառնալ աստվածա հրեշտակ, ապա մարդու ուսերի վրա դրված էր կրկնակի երրակի բարդ խնդիրը նախ մարդ արարածը պիտի ողκεանացներ իր մարմինը ապապտի աստվածածներ իր ողին եւ աստվածածները իր մարմինը որի միջոցով այս նյութական աշխարհը մարդ պիտի ողκεանացներ դառնալ հոգեավոր եւ ապա այս նյութական աշխարհը մարդ պիտի աստվածացներ ամենիջ անդհուպ աստծուն պիտի մտածներ սերտացներ եւ ինչպես նոր կտակարանում է գրած այնինչ չկարողացավ անել ադամը ադամը պիտի դառնար աստվածամարդ արեց երկնային ադամը քրիստոս եկավ իր փոխարեն արեց որտեւ ադամն գավ մեղքի մեջ դարձավ մահկանացու ցավոք սրտի զրկեց ֆիզիկական հավիտենական կյանքից եւ մարդկությունը թաթախվեց մեղքերի մեջ այդ մեղքերի պատճառով է որ աստված զայրացավ մարդկության վրա ջրեղ արեց եւ բնաջնջեց մեγαվոր մարդկությունը եւ նոից է որ հետագայում առաջ է գալիս նոր մարդկությունը արթար նոից ինքը նոր մարդկություն չստեղծեց այդ մարդ կանց մնացորդից ընդreal մնացորդից շարունակեց մարդկային ցեղը եւ քրիստոսը դարձավ մեզ համար կատարեալ աստվածա մարդու օրինակը աստված դարձավ մարդ մարդուն քրիստոս դարձրեց աստվածային այն ինչ պիտի աներ ադամ հիմա այն ինչի պիտի ձգտենք մենք ինչպես պիտի ձգտենք դրան ինչպես պիտի մենք դա կյանքի կոչենք դա պիտի տեղի ունենա 8-րդ ու օրը Եթե որ ավարտվի 7-րդ օրը, որը ավարտին ենք մենք մոտենում, 8-րդ օրվա գախնիկը 8 է, որ հավերժության նշանն ունի։ Հայգ դադաստանից հետո ընդհանուր հառոցյան ժամանակ արթարները պիտի ապրեն հառոցյալ մարմիններով, այսինքն հավիտենական մարմիններով, որից հետո պիտի մի փուլ գա, ինչպես Քրիստոսի հառոցն էր, Քրիստոսի համբարձման նմանել մարդկային համբարձումը պիտի գա աստվածացումը մարդու որից հետո մարդըլ պիտի այս յութական աշխարը աստվածացնի տեսանելի աշխարը 안դուբ մոտեցնի աստծուն այ որից հետո որից հետո կարող է սկսել մի նոր առարչագործության փուլ որի մեջ մասնակիցը պիտի լինի մարդ արարածը մարդիկ Արդյոք մարդիկ պիտի արարեն աշխարհներ, որտեղ այդ կարողությունը պիտի ունենան։ Աստված մարդկությունը ստեղծեց իրեն որպես օկնական հետագա արարումների ստեղծագործությունների համար։ Եվ մարդ մարդ պիտի ունենա դի զերական զորություն։ Մտածեց царь, ծար, цаը պիտի կյանքի կոչի, ինչպես Աստված ասում էր՝ «Եղիցի լույս, եղավ լույս»։ Եվ այլն։ Այս իմաստով Նոր մարտ ստեղծելու համար կարծեմ թե Աստված կարիք ունի։ Mi գուցե ինքը այլ անտեսանելի աշխարհներ ստեղծի, որ մենք չգիտենք, անտեսանելի, իմեծը որ տեսականորեն դա հնարավոր է։ Բայց Աստվածաբանության մեջ այս ստեղծված, արարված աշխարհում որպես բանական էակ մարդկությունը եզակի։ Եվ դա բավարար է։ Որևէտեվ Մարտ Արարացի նպատակն է, որ Մարտ ինքը դառնա արարիչ։ Ինչն էլ պիտի Մարտ Արարացը հետագայում ի կատարածի դա։ Եվ Մարտ պիտի թերապետի այդ կարողությունների։ Մեզ համար այսօր մի քիչ դժվար է դա պատկերացնել, բայց եթե որ հաստատացվան գործընթացը ու Մարտ անցնի մի դի արտեն դիապետի այդ հազոր կարողություններին չի մոռանանք որ ադամը մեր նախահայրը ուներ դիեզերական գիտելիքներ դեր եւ իշխաններ այս նյութական աշխարհի աստված որ իր մոդեր բերում թրճուներին ձկներին կենդանիներին սողուններին բոլորի անունը տալիս էր ինքը ադամ որովհետեւ ներթափանցում էր դրանց բնության Եյուչիան խորքը հոստայ դմել անուն էր տալիս համապատասխան նրանց եյուչիանը բնությանը որը մի գիտեր դրանց խորքը ոշտված էր թեզերական գիտելիքներով այս թեզերքին մասին գրեթե ամեն ինչ գիտեր ադամը որը հետագայում մեղքերի կൂട്ടակման պատճառով մարդկությունը սկսեց կորցնել նրբությունը զգայնությունը մտային կարողությունը Եվ այլ կարողություններից զրկվեց Մարտ Արարածը։ Քանի գնաց կոպտացավ։ Քանի գնաց այլանդակվեց, որովհետև մեղկերի թիվը շատանալով շատացան։ Տկարացրեցին Մարտ Արարածին։ Բայց Մարտու վերջնական նպատակն էր Աստվածավար մարդ դառնալը։ Դառնալ՝ քիսոբ çap Աստված։ Դառնալ արարիչ օկնական Եվ ասու փոխարեն մարդկությունն է որ պիտի աշխարհներ, տիեզերքներ, չգիտեմ, գալակտիկաներ ստեղծի։ Այդ ֆունկցիան, այս գործողությունը տալված է մարդ արարացին։ Ահա թե մենք ձեզ այդ միասին ինչին պիտի պատրաստվենք։ Մեր բարի գործերով, arachini գործերով, որbizի փրկությանը հարժանանանք, հարություն արժանանանք հարոցալ մարմիններով ապրենք եւ արժանին դառնանք համբարձմանը, աստվածացմանը։ Որից հետո մենք միասին կոչվենք պիտի կոչվենք արարչակ գործությանը։ Իքնենես պիտի արարենք։ Դրա համար այդ հարցին ես պատասխանում եմ։ Չեմ կարծում, որ աստված կարիք ունի նոր մարտ կամ նոր մարդկություն ստեղծելու։ Միգուցե այլ աշխարհներ ստեղծել աստված, որ մեզ հայտնի չէ բայց աստվածաբանության մեջ այս աշխարը համարվում է մարտա կենտրոն ամեն ինչ պատտվում է մարթու շուրջ շեշտ աստված դրել է մարտ Արարատի վրա դրա համար է անվանել մարթուն ըսակ արարչագործության գագաթը ըսակը թագը ամբողջ իր առարման հրաշտակներից վեր դասեց մարտ Արարատին աստված այնպես որ Ստոցստացաբանության մեզ այս իսկի ապագայը սпасում։ Պատրաստ եղեք, պատրաստվեք դրան եւ արժանին եղեք դրան։ Ամեն։